եւ բացառվում էր եւ ապագայում էլ բացառվում է, որովհետեւ ես առնվազն պարլամենտական գործունեության մեջ ինձ սկզբունքորեն չեմ տեսնում երբևէ որևէ ֆորմատով։ Համագործակցություն իրանց հետ կարող է լինել, բայց ինչ գերատեսչություն ես ընդհանրապես չեմ էլ մտածել այդ ուղությամբ։ Համագործակցություն ես բազմից ասել եմ, որ մեր ես պատրաստ եմ իմ համեստ ներդրումը ունենալ երկրում երկրի բարօրության ուղղված ցանկացած ֆորմատով, մասնագիտական, բացառապես մասնագիտական ֆորմատում, քաղաքական ֆորմատում երբևէ որևէ համագործակցություն որևէ մեկի, այսինքն զուտ քաղաքական, մասնագիտական ֆորմատում ես պատրաստ եմ պարլամենտական, այսինքն պատգամավոր լինելով հանդերձ փորձել եմ հնարավորինս զերծվանամ քաղաքական գործունեությունից, այսինքն ես իրականացրել եմ կամ փորձել եմ իրականացնել էլի մասնագիտական գործունեություն, այսինքն օրենքներին վերաբերել եմ ոչ թե քաղաքական նպատակարարության տեսակետից, հա, այլ մասնագիտական տեսակետից։ Լավ օրենք է, ճիշտ օրենք է, ուղղված է երկրի բարօրությանը, թե ուղղված չի, եւ ես դա քննարկման առարկա չեմ դարձրել քաղաքական կամ կուսակցական նպատակարարության տեսակետից, եւ դրանով էր պայմանավորված նաեւ այն հանգամանքը, հիշում եք, նախկինում, երբ որ ես կառավարության ներկայացրած որևէ նախագիծ, նախագծին դեմ էի քվեարկում կամ բացասական եզրակացություն էի տալիս, հլա այն ժամանակ էլ դուք էիք միշտ ասում, այդ ոնց է, որ ՀՀԿ-ի լինելով իշխանության մեջ իշխանության նախագծերին դեմ եք քվեարկում։ Այսինքն դա իմ կարծիքով եւս մեկ անգամ հավաստուն էր այն, ու մինչեւ հիմա այդպես է, որ ես ցանկացած դեպքում նաեւ օրենսդրական ակտերին, օրենքներին կապ չուներ, թե ում կողմից էր ներկայացվում իշխանության թե ընդդիմության, վերաբերել եմ բացառապես որպես իրավական ակտ կոնցեպտին, եւ արդյունքում իմ գործունեությունն եմ փորձել իրականացնել որպես իրավական ակտ, իրավական մասնագիտական գործունեություն եւ ոչ թե քաղաքական գործունեություն, ոչ թե իմը չի հարգելիս, ոչ թե ես թերագնահատում եմ օրենսդիր գործունեությունը եւ գերագնահատում եմ գործադիրը կամ դատականը, ոչ, դա բնավորության խնդիր է։ Պարոն Կոստյան, դատախազությունում ձեզ տեսնում եմ։ Տեսեք, ես սենց այսպես ձեզ ասեմ, ես որպես փաստաբան եմ ինձ տեսնում, այսինքն ես հիմա որ ասում եմ մասնագիտական գործունեություն, ես հենց դա նկատի ունեի, որ ես այնուամենայնիվ 14 տարի պետության փաստաբանն եմ եղել, նաև եվրոպական դատարանում, այսինքն ես ըստ էության իրականացրել եմ փաստաբանական գործունեություն այդ ամբողջ տարիների ընթացքում, այսինքն դուք փորձում եք մասնավորեցնել, իմ համար մասնավորեցումը չի խնդիրը, ինձ համար խնդիրը գործունեության բնույթն է, ես կարող եմ փաստաբանական գործունեությամբ զբաղվել շատ մեծ հաճույքով, դա ինձ հոգեարազատ է։